Թալիշի ուղությամբ հետախուզադիվերսիոններ թափանցման փորձը հակառակորդը ձեռնարկելը օկտեվելով մարախլապատ եղանակից սա անսպասելի չի համարում Դավիթ Բաբայանը։ Թալիշի ուղությամբ դիվերսիան միայն ռազմական նպատակ չի հետապնդում։ Քանի որ ընդ էլ փորձում են կատարել նման դիվերսիոն գործողություններ, որը պիսի շերեն մեզ այն աշխատանքից, որը իրականացում է թալիշում։ Ահաբեկեն ժողովրդին եւ ստեղծեն այսպես վտանգավոր մտնող ուտի զգացում։ Փորձը ցախողվել է Պաշտպանության բանակի առաջապահ ուժերը, արախայացող խմբին բաց հայտել են եւ կախարդելի ց գործողություններ իրականացրել։ Գերեվարվել է Ադրբեջանական բանակի զինծառայող 1995 թվականին Բարդա քաղաքում ծնված Էլնուր Հյուսեինզադեն։ Հակառակորդը տվել է նաեւ Արնավազը մեկ վիրավոր։ Դիվերսիոն ներթափասման փորձի հետևանքով հակառակորդը տալիս է ոչ միայն ֆիզիկական կորուստներ, այլև կենթանի անձի գերեվարում ապա դա խոսում է մեր բանակի գրկումն պատրաստ բացուսցան, մարդունակության եւ ամենակարևոր սառնասերտության մասին Արցախի պաշտպանության նախարարությունը կատարվածի մասին հաղորդագրությունը տարածած նույննորը 22.44-ին 23.30-ին ադրբեջանական լրատվամիջոցները արդեն տարածում էին իրենց պաշտպանության նախարարության հավաստիացումները, որ Էլնուր Հուսեյնզադեն զինծառայող չէ, որը բանակից հեռացվել է անկարգապահ լինելու համար։ Արցախի պաշտպանական գերատեսչությունում դրան արդեն հումորով են վերաբերվում։ Բայց այս անznավորությունը զինծառայող պաշտպանում է Ադրբեջանի, այսպես անվտանգությունը։ Բայց նրանք հրաժարվում են նույնիսկ այդպեսի մարդուց, ինչը անբարոյական է։ Ադրբեջանցի ցնող պետք է հասկանա, որ իր ворթու, իր զավակի ճակատագրի համար այդ պետությունը պատասխանատվություն չի կրում։ Արժե ծառայել մի պետության, որը իր զինվորի ճակատագրի համար պատասխանատվություն չի կրում պաշտոնական սուտը մի քանի ժամվա կյանք ունեցավ։ Զինծառայողի մայրը Սայդա Հյուսեյնովան հայտարարել է, որ իր որդին արդեն 4 ամիս է ինչ վերադարձել է բանակ։ Սորոդը դ탰ել է, թե՝ «յո, գալմե»։ Սորոդը դ탰ել է։ 4 ամիս է ինչ կամավոր ընդունվել է ցարայության գիշերը զանգահարեցին Զորամասից եւ ասացին, որ Զորամաս չի գնացել։ Ես էլ ասացի, որ եկել է։ Ոնց թե չի եկել։ Հետո էլ թե գերի են կել։ Ես էլ հարցրեցի, որտեղից գիտեն։ Ասացին, որ համացանցում է գրված։ Հարցրեցի, ձեր զինվ նորություն չկա Վահրամ Աթանեյանը Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությունը թակարդի համարում հենց Ալիևի համար՝ ի վերջո եթե դիվերսիան զախողվել է, դա իրենց պատիվ չի բերում, իսկ եթե ոչ բանական զինվորական համազգեստով եւ զենքով հայտնվում է դիվերսիա կատարող խմբում, դա ավելի վատ է։ Ոստիության միջազգային հանրությունը, հատկապես Մինսկի խմբի համանախագահ երկրները պետք է արդեն լուրջ կասկածանքով վերաբերվեն։ Արդյոք Ադրբեջանի գերագույն գխավոր հրամանատար Իրամը վերահսկում է ռազմական-կազմավորումները։ Բանակը ընդարկում է քաղաքական ռեկավարացիան, թե ոչ։ Դա բանակ է թվարձանների համախումբ, որտեղ զինծառայողը եթե գերի հանձնվում կամ գերեվարվում է Ապա այդ բանակը կարող է հրաժարվել, այդ պետությունը կարող է նրանից հրաժարվել։ Զուտ մարդասիրական տեսանկյունից այս բախին հետաքրքիրը դեր ու ճակատագիրն է։ Անկախ Բաքվի քայլերից Ստեփանակերտը պահպանում է Ժնևյան կոնվենցիաները։ Այս պայդրությամբ կարող ենք ասել միայն մեկ բան, որ նրանք կյանքին եւ ավանդակցանը Արցախում որևէ վտանգ չի սպառնում։ Թող իր բարեկամները նույնպես անհոգ լինեն եւ դա բազմիցս նաեւ փաստել են տարբեր միջազգային կազմակերպությունները, այդ թվում նաև Գարմիր Խաչի միջազգային կոմիտեն, որ կարող են գալ եւ տեստել այդ մարդկանց վիճակը։ Այս բahin նման հանդիպում մասին տեղեկատվություն դեռ չկա Գարմիր Խաչի Արցախի գրասենյակը, հետևում է լրատվամիջոցների հարաբերակումներին, հետագա հայլերը կանեն ըստ իրենց մանդատի։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, ժամանակատվական